Այսօր խախտված է թեմի հոգևոր դասի իրավունքները, նաև ապօրինի կերպով ձերբակալված է թեմի բարեխնամ առաջնորդ Մկրտիչ եպիսկոպոս Պռոշյանը, նաև մեր հոգևոր եղբայր, սիրելի հոգևոր եղբայրը Տեր Գարեգինն է կալանավայրում, էլի ապօրինի կերպով Արագածոտնի ողջ թեմի կյանքը փորձում են իրենք խաթարել, անօրեն ուղի բռնած Ստեփան Ասատրյանի միջոցով, որը այլևս քահանա չէ։ Նախկինում Տեր Արամը, Ստեփան Ասատրյանը, շատ կարևոր մի բաց թողում է անում։ Իր գրառումներում խոսում է, որ քահանաները վերածվել են եպիսկոպոսական հրահանգները կատարողների։ Աստվածաշնչում հստակ այդ մասին պատվիրան կա. լսեք ձեր առաջնորդներին։ Բայց որևէ մի պատվիրան չկա, որ ասի լսեք քննչական կոմիտեին։ Այս մարդը նեղվում է, որ եպիսկոպոսի հրահանգներն է կատարում, բայց երբ որ քննչական կոմիտեի հրահանգներն է կատարում եւ այնուհետեւ մարդկանց սուտը ներկայացնում, չի նեղվում։ Սա ինձ մոտ արդեն կասկած է առաջացնում։